բարձրացես։ Ես Մելս Գևորգյանն եմ, նկարիչ եմ։ Այսօր գտնվում եմ այս հաղորդմանը հյուր ու ներկայացնում եմ իմ հաջողության նոտաները։ Ես անհամբերությամբ եմ սպասում, ինչպիսի բացահայտումներ են լինելու այսօր, և վստահ եմ, որ շատ յուրատեսակ զրույց է լինելու։ Այո, իմ հյուրը այսօր հետաքրքիր մի արվեստագետ է, նկարիչ քանդակագործ Մելս Գևորգյանն է, և վստահ եմ, որ նրա յուրատեսակ փնտրտուքներով լի աշխարհն ենք բացահայտելու միասին։ Թատրոն, կինո, հեռուստատեսություն, նկարչություն, քանդակ, այսպես բոլոր ոլորտներում կարծես թե ունեք հետաքրքիր աշխատանքային փորձ, բայց մենք դրանց անպայման կանդրադառնանք, ուզում եմ սկզբից գալ, տեղափոխվենք մանկություն, այդ երբ զգացիք, որ ուզում եք հենց այդ ուղին բռնել, քանդակի ուղին, նկարչության ուղին, դա որ տարիքն էր, և արդյոք հաճախ ինքնափոփ այդպես փորձում եք ինչ-որ բաներ ստեղծել։ Երևի ճիշտ է, որ մանկությունից ենք սկսում, ես տենց ինքս էլ այդ թեմայի ինիցիատորը կլինեի մանկությունից, որովհետև մեր ցանկացած թե բարդույթների, թե մեր ասենց ասած տաղանդների, հա, ամեն ինչի հիմքում կոնկրետ իրադարձություններ կարող են ասենց ընկած լինել, օրինակ դու տենց փոքր ժամանակ չես ունեցել խաղալիքներ, հա, ինքդ պատրաստել, ասենք թե մեկ, չէ՞ տարբերակ, կամ սիրո պակաս ես ունեցել, հետո դա ինչ-որ ձևով սուբլիմացիա է տեղի ունեցել քո մոտ մեծ տարիքում, որ դու ոնց որ թե ասենք թերաժգության զգացմունքով ես մեծանում, օրինակի համար, և բարդույթներ են առաջանում, բարդույթներով բան, հա, չէ, իմ դեպքում եթե տենց կուզեի պատմել, հա, որ դե ինչպես բոլոր երեխաները ինչ-որ բանից ինչ-որ բան սարքել, տենց միշտ եղել է, ասենք տենց ինչ փոքրիկ ֆիգուրկաներ, հա, ասենց բոլոր երեխաները։ Ինչ չէիք պատրաստում, կավից, հողից, չէ, կավ մի քիչ ուշեմ, կավը հայտնաբերել իմ համար, սկզբից տենց ես իրականում սկզբից ինչ-որ իրեր նմանացնում էի ինչ-որ իրերի, ու տենց հետաքրքիր է, որ այդ որոնումը միջև մա չի ավարտվել, միշտ որ նայում ես, ասենք թեյնիկին ինքը նման է փղի, չէ, ասենք դրդրացող սառնանի մեջ միշտ մտածում ես ինչ-որ մեկը կա, չէ, այդ փոքր երեխայի ֆանտազիաները, սրանք բաներ են, արվեստի տենց սաղմերն են իրականում, որ երևակայելով դու դուրս ես հանում սովորական թվացող իրավիճակին, մեջ տեսնում ես պատմություն։ Բայց շատերը չեն կարողացել այդ մանկական այդ երևակայությունը պահել, փակվել է, և ավելի կարծրատիպային են դառնում մարդիկ, որպես կանոն, երբ մեծանում են։ Ձեզ ո՞նց է հաջողվել։ Դե միայն ինձ չի, որ հաջողվել, իհարկե ունեցել եմ փորձ երեխաների հետ աշխատելու, ու չեմ դրել թուղթ ու մատը, ասել դե նկարեք, սովորաբար խաղի տեսքով ա եղել այդ մեր իմ ասենց ասած մաստեր կլասները, ասենք իրեր կարող էի բաժանել, օրինակ մեկին տալ այդ լվացքի բանը, այդ փոշին, չէ, շպիլկա, ինչպես բանանում են, այդ բռնիչը, հա, բռնիչը ասենց ասած, այն մեկին մկրատ, այն մեկին չգիտեմ դանակ, հա, ու տենց ասես դե պատմեք, ինչի ան նման, սա կարող է դանակ, ասենք կոկորդիլոսի նմանացնել, այն մեկը այդ բռնիչը չգիտեմ նմանացնել բերանի, հա, այն մեկը մկրատը նմանացնել արագիլի, այդ նմանացումների խաղը երևակայությունն է, ասոցիացիա խաղը կոչված է, օրինակ փոքր երեխաների մոտ շատ արագ բացում է իրանց սենց ստեղծագործական այդ երևակայության տաղանդը, ու որպես կանոն չկան անտաղանդ մարդիկ, էլի բոլորն էլ երևակայությունը այդ հատկությունն է, որ մարդուն կենթանուս տարբերում է, ու մի քիչ ասացի, բայց կասկածի ինձ թվում շներն էլ ունեն երևակայությունը, մի խոսքով, բայց այդ երևակայությունը հենց տալիս է հնարավորություն, որ դու սկսես արտասովոր բաներ տեսնել սովորական բաների մեջ, հորինել պատմություններ, ասենց ասած։ Փաստորեն, որքան հասկացա, դուք չեք դադարում ձեր ամբողջ կյանքում այդ երևակայական խաղը, այսպես ասած, ներքուստ, հա, փակ վիճակում խաղում եք, եւ դա բաց եք պահում երևակայությունը։ Չէ, դա իմ ստեղծագործելու լոգարիթմն է։ Լոգարիթմն է ձեր։ Որտեղ տեսնում ես դադարը,
ապակյա տարա, իրան ասոցացնում ես մի հատ ինչ-որ սենց, որևէ մի հատ ինչ-որ սենց անոթ է, դա, որի մեջ անոթ տարածություն է, այդ անոթ տարածության մեջ ինչ կարող են, կարող են մեկ էլ տիեզերա գնաց հայտնվել ընդեղ։ Ա, դուք ինքնաբերաբար բերեցիք թեմային, դրանով ստեղծագործություն տենց առաջանում, դու թղթի վրա պատկերը դա բանալ է, էլի, դու միայն թուղթը ու պատկերը չի ստեղ, մի ամբողջ պատմություն է, որը մենք տեսնում ենք իրա մի դրվակը, մի հատ մի պահը սենց ասաց, որտեղ ես որ պլաստիկ արվեստի աշխատող եմ, չէ, ես կինո գործիչ չեմ, չեմ կարող ֆիլմ նկարել այդ մասին, իսկ քանդակագործությունը կամ նկարչությունը, եթե գրականության համապատես, ինքը ավելի շուտ պոեզիա է նման, դու ոնց որ կարելի է մեկ խոսքով սենց ասած արտահայտել քո զգացմունքը, քան պատմել մի պատմություն կամ այդ պատմությունը էկրանիզացնել, այդ ուրիշ արվեստը է, էլի սենց։ Ավելի երկար ու ձիգ աշխատանք է, չնայած պակաս երկար ու ձիգ էլ քանդակի դեպքում չի, ես տեսել եմ։ Երկար ու ձիգ է, բայց մենք մի վարկյան ենք պատկերում, որը այդ վարկյանին դու զգացողությունը վերապրել ես, զգացողություն, հետո քո բացակայության ժամանակ քո թողած սենց ասած իրը կամ արվեստի օբյեկտը, ոնց անվանենք, էական չի, ինքը պիտի փոխանցի այդ զգացողությունը, որը դու զգացել ես ու թողել ես քեզնից հետո տարածության մեջ, դա է կերպարվեստը։ Դուք փաստորեն թեմատիկան ձեր քանդակների, այս քանդակներից սկսենք, քանդակների թեմատիկան գալիս է նաև դրանից, այսինքն կարող եք տեսնել դատարկ տարա, մի անգամից սկսվի երևակայությունը և նոր թեմա ստեղծվի ու դրա շնորհիվ ստեղծվեն նոր քանդակներ։ Ես վերջերս համացանցում նկատեցի ձեր թեմատիկ քանդակներից մի շարք, տիեզերա գնացների շարքներ, տիեզերք ասեմ, հա, այսպես, տիեզերական շարքը, միկրոտիեզերք, միկրոտիեզերք, բայց այդ միկրոտիեզերքում կարող է լինել նաև անսահմանություն։ Դե, հա, իհարկե։ Ինչից ոք, այդպես է եկել թեմատիկան, ինչպես է եկել օրինակ։ Հասկանում եք ոնց է լինում, այդ թեմատիկա մի քիչ, ես չեմ կարող սահմանափակել ինձ միայն ասելով թեմա կամ ասելով ոգեշնչություն։ Լավ, միկրոտիեզերքը ինչպես գաղափարը ծնվեց։ Ախր դա տենց մի հատ թեմա, որ անվերջ սենց ֆրակտալ մի հատ իրականության մեջ կարող ապատայի մեր տիեզերքը սենց հայտնվելա, որտեղ ամեն ինչը ինչ-որ մի բանի փոքր մի մասնիկն է, ամեն մի փոքր մասնիկ ինչ-որ մի հսկա տիեզերք է, իրա մեջ չէ կրում, այդ ինչքան ֆիզիկան ավելի է խորանում նյութի մեջ, տեսնում է, որ այդ նյութը անվերջ է, ու պրոտոններ, նեոններ, այդ ամբողջ այդ ատոմների անընդհատ ու անվերջ գալակտիկաներ են, որ այս գիտակցությունը, եթե ասենք տենց մի քիչ երևակայությամբ նայենք, մի քիչ որպես արվեստագետ դրան նայենք, հա, մենք հասկանում ենք, որ սենց անվերջության և ինչ-որ տեղ գուցե անիմաստության սենց մի հատ ինչ-որ սենց ամպի մեջ ես գտնվում, որ քո ստեղծագործությունը մեկ էլ դառնում է երևի թե ասենք այդ ոնց ասեմ կարևոր, որ այդ մարդը իրականում մարդը պատահական չի, չէ, այս աշխարհում հայտնվել, մենք դժվար է ասել, որ մարդը ինչ-որ պատահական քիմիական տարերի հավաքածու է, կամ այս մոլորակը բախումից է ստեղծվել, բարդ է, շատ բարդ է, բայց կա մի հատ երևի թե կասկած, որ պատահական չի այս ամեն ինչը, այն իմաստով, որ միլիարդավոր մարդիկ ապրում են, ու մենք գիտենք, որ կա, ասած ասած, ֆսիխոտիպեր մարդկանց սահմանափակը, ասենք այս սրանք են, ասենք նրանք են, հույզերի քանակը 10-15-ից չի անցնում, ասենք սերը, չգիտեմ, հավատը, բան չէ, շատ սահմանափակը քանակը, ու այս բանի մեջ հասկանում ես, որ ուրեմն արդիկ շատ են իրար նման, շատերը կան, որ իրար նման են մարդիկ, ու նույն բանը նույն ձևի են զգում, ստեղ առաջանում է այդ կոլեկտիվ գիտակցության պատկերացումը, որ հաստատ երևի թե մենք ամբողջովս մի սենց ասած մտքի դաշտ ենք, որը սնում է մեր մոլորակի ոնց ասեմ իրա ինտելեկտուալ սենց դաշտը,
Ու դիմորուրակը կենթանի է դառնում, ինքը ամբողջությամբ մտածող էակ է, ու սկսում ես արդեն մտածել Աստծու գոյության մասին, թե ինչ կապ ունի Աստված մեր հետ, արդյոք Աստված մեր անձամբ մեր հետ կապ ունի, թե մեր ամբողջության, մեր ասենք ասած մտածող մոլորակի հետ, թե ինքն է հենց այդ Աստվածը, այդ մեծ սուբստանցիայի և փոքր մասնիկի հարաբերության հարցն է ստեղծակում, ու այդ միշտ, գիտեք, ասենք կերպարվեստում էլ այդ բանը կա, ասենք ճարտարապետությունում էլ, հա, երաժշտությունում էլ, ասենք ասած հերոսի և տարերքի գաղափարը կամ անձնավորության և ամբոխի գաղափարը, այս համադրության մեջ տեսնում ես, որ քո դերը շատ մեծ է, եթե գործ ունես մեծ մի հատ հսկայական անբացատրելի ծավալի հետ, այս ծավալի մեջ քո դերը զգալը ու այդ ծավալի հետ փոխհարաբերվելու հատկությունը, ոնց որ թե դնում ես քո սենց ասած սեղանին, հա, դու դրա վրա աշխատում ես։ Դրանով է պայմանավորված, որ դու կանվերտ սեփական արվեստում արտահայտչի միջոցների փնտրտուքի մեջ եք։ Դե փնտրտուքի մեջ հատուկ չեմ փնտրում։ Դե բնույթն է։ Հատուկ ամեն մի իրադարձություն իր հետ շփվելու ձևն է թելադրում։ Պատահականությունների չեք հավատում, որքան հասկանում եմ։ Դե ի՞նչ պատահականություններ կամ հատուկ դավադրություններ։ Այս ինչ կարող էր պատահական լինել, ամեն ինչ ինչ որ լինում է, ուրեմն պետք է լիներ, ես մի քիչ անցյալով ապրող մարդ չեմ, էլի, ես ներկա այս պահի վրա իմ ներկան եք զգում։ Իհարկե, ես ներկայում եմ ապրում։ Հետաքրքիր բան ասացիք եթերից առաջ, ինձ ասացիք, երբ ընկերներով շփվում ենք և միմյանց հարցեր ենք տալիս, ու ասում են, որ ժամանակահատվածում կուզեիր ապրեիր, դուք միանգամից առանց երկմտելու ասում եք ապագան։ Ապագան, որովհետև դեռ չգիտեք ինչպիսին է լինելու, ապագան, որովհետև ամեն ինչ դեռ առջևում է, թե ինչով է պայմանավորված, որ գնում եք դեպի ապագան, հենց նրանով, որ ներկայով ապրող մարդ եք։ Գիտեք, անցյալում, եթե այդ խաղը հիշենք, հա, որ դարաշրջանում կուզեիր ապրես, շատերը ասում են, մենք տենց կուզեինք միջնադարյան ասպետ լինել, են մեկը ասում է, ծովահենն է մեղել հին անախորդ կյանքում, շատ լավ է, զաբավն է ոչին, էլի սենց ասաց։ Գուցե ես էլ եմ ինչ-որ դարաշրջանում տենց դարքի մեղել, հա, ես չգիտեմ, բայց իմ կարծիքով երևի ես ամեն դարաշրջանում էլ եղել եմ, ամեն մասնագիտություններում երևի եղել եմ, բայց ապագայում դեռ չեմ եղել, իսկ հիմա ես նկարիչ եմ, նկարիչ լինելը, այս նկարիչը, գիտեք, սենց, եթե բոլոր գիտությունները, արհեստները, սենց ասած, ամեն ինչ սենց միավորում ես իրար, կարելի է մի մասնագիտության գալ, այդ ստեղծագործող սենց մարդու տեսակ մի հատ տեսնել, որը երևի թե քարե դարում, այդ դերը մենակ նկարիչներ կատարում, որտեղ կար համայք, որսորդ և հավաքչարար, և ընդեղ կար մեկը, որը տենց պատի վրա նկարում էր, ու իրանից են հետո բոլոր այդ էվոլյուցիան սկսվել, ասենք տարբեր տեսակի բնույթի այլ մասնագիտության մարդիկ, ովքեր որ ինչ-որ բան անում են ձեռքով կամ մտքով, այդ հիմքը, այդ բան, ասենք ծեսնա, որ գոյություն չունեցող մի ինչ-որ իր, մեկ է սկսվում է պատկերվել քարանձավի պատի վրա, այդ արվեստագետի կարևոր բանն է, որտեվ հասարակությունը, ինքը լավ բան չեմ ասի, բայց հիմնականում դա սպառողների հասարակությունը, իսկ ստեղծողներին առանջին հասարակության մեջ չես կարող դիտել, ստեղծողները սպառողների հասարակության մեջի աղն են, իրանք են ստեղծում են ապրանքը, որը պիտի սպարի մրշնանոցը, անպայման պիտի ապրի մրշնանոցը, բայց որոշները պիտի արտադրեն այդ նյութը, հացահատիկ կլինի, թե երկու երաժշտություն կլինի, էական չէ, այստեղ երկու երաժշտությունից խոսեցինք, ձեր կյանքում երաժշտությունը աղն է, պղպեղն է, համեմունք է, թե ձեր կյանքում երաժշտությունը։ Չէ, երաժշտությունը
ոչ միայն երաժշտությունը, երաժշտություն կլինի, պոեզիա կլինի, չէ, մենք կարող ենք, ես նոր խոսում էի այն մասին, որ արվեստագետը ստեղծում է, բայց արվեստագետն էլ ունի սնվելու կար, իհարկե, հա, ու այս սնունդը, այդ մի հատ մենք ունենք ցենս մեկ գլխուղի վրա փոքրիկ պատուհան, որ այդ պատուհանը եթե անկար չբացենք, մենք ոնց որ թթվածինը կբրծնի։ Այդտեղից մտնում է երաժշտություն, այդտեղից մտնում է ուրիշ ստեղծագործողների ստեղծագործություն, հա գիտական միտք, չգիտեմ, լուրեր, հա։ Ես իմ համար երաժշտությունը օրինակ այդ իմաստով շատ բան է, ինքը ոգեշնչող է, ինքը տալիս է, կան հեղինակներ, որոնցից շատ եմ ոգեշնչվել։ Հանրայինի ուղիղ եթերում շարունակվում է հաջողության նոտան, հարգելի ռադիոլսողներ, ես այդպես էլ ակնկալում եմ, որ փիլիսոփայական յուրահատուկ զրույց եմ ունենալու այսօրվա իմ հյուրի հետ և միասին սիրով բացահայտելու ենք նկարիչ քանդակագործ Մելս Գևորգյանի հաջողության նոտաները, փորձում ենք բացահայտել նաև նրա ներաշխարհը, այսինքն չենք փորձում, ինքնաբերաբար այդպես ստացվում է, շատ հետաքրքիր այսպես երևակայական մտքերը, որոնք իրականություն են, ռեալ են, տանում են մեզ յուրատեսակ մեկ այլ աշխարհ, ինձ հետաքրքիր է, տեսեք, դուք ասացիք, որ սիրում եք այսօրվա օրով ապրել, հա, ներկան եք սիրում ու նաև ձգտում եք ապագան, ինչով է դա պայմանավորված, ուզում եմ հասկանալ, դուք ասացիք, որ անընդհատ փնտրտուքների մեջ եք եւ այլն, բայց շատ հետաքրքիր է, բացի նրանից, որ երևակայությունը միշտ ձեր մոտ ակտիվ է ստեղծագործելու առումով, եւս դրդիչ ուժեր են պետք, որպեսզի ստեղծագործեք, էլ ավելի ստեղծագործեք, ձեզ համար կոմֆորտ հարմարավետ զոնա ասվածը որն է, ինչ պետք է լինի, ինչ պիտի ունենակ, որպիսի կարողանակ ազատ ստեղծագործել, միջավայր, զգացողություն, չգիտեմ, մի տենց դեպք եմ ուզում հիշել, պատմել, հա, շատ վաղեմի ընկեր ունեի, նկարիչ էր, Աշոտ Բայանդուր, նկարիչ, բոլոր դիրեր, այո, իհարկե, ինքը տենց շատ պայծառ նկարիչ էր, հիանալի մարդ ու տենց հիանալի գույն էր, հա, սենց ասած, բայց մի անգամ տենց մի հատ արտահայտություն արեց, այդ արտահայտությունն եմ շատ սիրել, ասեց, որ այդ բանի սենց ասած հետոյի կյանքի մասին պատկերացումները, հա, ասեց, մարդը եթե նույնիսկ կա, ասենց ասած, դրախ տասկացությունը դժող չէ, մարդ տեղափոխում այն աշխարհը, ինչի ինքը ստեղծում է իր կյանքի ընթացքում, այսինքն շատ կարելի է երևակայել, էլի, մենք որտեղ ենք ապրելու վաղը, ես հիմա դենց դրախ թեմայից դուրս գամ, վերադառնանք էլի մեր միջավայրը, այսինքն դու վաղը կարող ես լինել այնտեղ, որ ինչը դու այսօր ես ստեղծում, որ ապագայի ու ներկայի կապի մասին եթե, հա, խոսենք, պարզա, որ այսօր ինչը կարող է քեզ բավարարել, քեզ կարող է մի հատ փոքրիկ սենյակը բավարարել, մեկին կարող է բավարարել, ասենք մի այսօր ճանապարհորդել է սիրում, պետք է ճանապարհորդի, չէ, բայց այդ ստեղծածը, այսօրվա մեր ստեղծածը, ինքը տենց ոնց որ գնում է մեր վաղն է դառնում, մտածում ես, որ անցյալը դա դառնում, բայց չէ, բնականաբար դու կառուցում ես քո վաղը, դու հետ չես գնում, առաջ ես շարժվում, լավ չի, որ երբ որ մարդը ափսոսում է երեկվա օրվա չարածը, կամ ափսոսում է արածը, կամ հիշում է ինչ-որ մի բան և նեղվում է, որ այդ բանը էլ չկա, իրականում եթե փոխվում է քո վեկտորը դեպի ապագա, դու ոնց որ այդ երջանկության սենց ասած ուղին ես դու դնում քո առաջ, որ այսօր դու ստեղծում ես մի բան, որը վաղն է, ոնց որ վաղը լինելու է, դու կառուցում ես վաղդ, ներկայով կառուցում, այո, ներկայով ստեղծում ես քո վաղը, ու այդ վաղերը անվերջանալի են, ասենքին շղթայական գնում, իհարկե, տենց եթե նայես, գուցե մի օր բոլորն էլ մահանան ու տենց ավարտվի այս աշխարհը, բայց քո ստեղծագործությունը ինքը անմահ է, որովհետև դու եթե ունես այդ միտումը, որ դու վաղվա բան ես կառուցում այսօր,
Շարժիչ ուժը։ Շարժիչ ուժը ոնց որ թե այդ ես ուզում եմ պարզաբանություն ուղակի մտցնել, ինչի ասեցի վաղը, որ չպարզվի, ես ֆանտաստիկ ֆիլմեր եմ սիրում ու պատկերացնում եմ դիեզերկներ թռչեմ։ Բայց ես սիրում եմ ֆանտաստիկ։ Իհարկե սիրում եմ ու իհարկե եւ հենց հույս էլ ունեմ որ դիեզերկել եմ թռչել։ Ահա ես էլ։ Հա։ Եթե իհարկե մեծ առողջությունը ների։ Չէ։ Չէ, կարող ենք վերջապես ավանդել մեր տենց սենց ասած մեր այդ բյուրեղապյակը, սենց ասած կապսուլը, մեզ ուղարկեն դիեզերկը։ Ձեր ներաշխարում ձեր տիեզերքի շարժող ուժը ո՞րն է։ Տիեզերքը, եթե կարելի է հարցին կոնկրետ պատասխանեմ, սենց պատասխանեմ, էլի, որ օրինակ զգացել եմ, որ տարբեր ցուցահանդեսների ժամանակ, որ մի հատ օրինակ զգացել, մեկը հիշեմ, որ հիշում եմ տենց հանրային տարածքում խոտե քանդակներ էի ցուցադրում։ Ծղոտե քանդակներ։ Հա, ծղոտե քանդակներ։ Հայաստանում էլ եմ ցուցադրել, բայց օրինակ Ռուսաստանում շատ զարմանալի այդպես մի տենց ցուցանդեսուն էի, տատիկներ էին գալիս, թուշը սամփուրում էին։ Ուրեմն պաղպաղակ էի գնում, հետս նկարվում էին։ Այսինքն տենց շատ արագ ինչ-որ տարածվեց այդ բան լուրը ու այդ այգու այցելուների, տենց այդ օրեկան մի տասն քանի հազար մարդ այցելում էր այդ այգին, որտեղ ես չգիտեմ ոնց բախկվի այդ մարդկանցից։ Ինչն է պատճառը, կարելի է անվանել, որ դա տենց մեծ հաջողություն է, անշլակ է, ասենց մարդիկ գալիս են այդ ներկայացումը դիտելու, բայց գաղտնիքը նրանն է, որ մի հատ այնպես թափառող այդ սեր էին իրենք զգացել, այդ օդի մեջ այնպես թևածող սերը, որ այդ սերը այտեն սերն է, որ ոնց որ իմ մեջից իրանց է փոխանցվել։ Արվեստի մեջ երևի այդ կարևոր է շատ այդ սիրո պահը, որ միայն այն չէ, որ դու սիրում ես նկարչությունը, չէ, երևի թե սկսել է պետք մարդկանցից, դու սիրում ես մարդկանց, երբ որ դու սիրում ես առհասարակ այն ամեն ինչ, ինչ է կախված զգացմունքների հետ, դու ինքդ ռոմանտիկ մարդ ես, ամեն ինչում տեսնում ես դրականը, դու ռոմանտիկ մարդ ես։ Ես ռոմանտիկ եմ, հա, իհարկե, դա զգացում եմ, հա, ու ահավոր շատ օպտիմիստ, հա, վերջը, ու մտածում եմ, որ այդ հանրությունը, այդ մոսկվիչները, ասենց ասած, որոնք ապրում են այդ շատ ուրբանիստական միջավայրում, առօրյան լցված է, ասենք, այդ հայհոյանքի, աղբի, չգիտեմ, այդ մետրոներում իրար հրմշտելու, այդ ասենց ասած այդ վասքի մեջ, որտեղ ամենակարևոր դերը, ասենք, կոմունալի վճարումն է, ասենց ասած իրանց կյանքի առօրյական հոգսերը, առօրյական խնդիրը, որը կարելի է միայն, ասենք, ասենց կոմունալ ծառայություններ բառով ասել եւ վերջացնել Ռուսաստանը, այս հատվածում մարդիկ գալիս են, ասենք, կանգնում են այդ քո աչքերի դեմը ու սկսում են լաց լինել, ասում եմ, ի՞նչն է պատճառը, ասում եմ, դուք մեզ վերադարձրել եք, ասում եմ, մեր մանկություն, դու իսկ այդ կոմպոզիցիան, որ արել էի, կոչվում էր Երջանիկ գյուղ, ասենց ասած։ Իդեպ ես հենց հիմա այդ նկարներն եմ նայում, չգիտեմ սա որտեղ է, բայց կարծես թե հենց այդ ցուցահանդեսի նկարներն եմ նայում, ծղոտե արցաններ են, կերպարներ են, այնտեղ ռեալ հերոսներ կան, ձին, չգիտեմ, մարդուկները տարատեսակ։ Ես ուրիշ ձև կորակեմ ես ձեր ցուցահանդեսը, ես կասեմ բարություն հեքիաթային, որովհետև իսկապես այդ ամբողջը այստեղ կա ու գուցե պայմանավորված են նրանով, որ ծղոտներից է պատրաստված։ Հա, այդ ծղոտների հետ կապված լավ որ հարցրեցիք, ծղոտի, ինչ եմ ծղոտից արցաններ անում, չէ, ասենք։ Նույնիսկ ծառեր կան պատրաստված ծղոտից։ Հա, չէ, իհարկե, այդ միջավայրները, դրանք միջավայրներ են, որ այդ օրինակ արվեց նրա համար, ես սկզբից պատկերացնում էի, ինչ հղում եմ ուզում անել, այս նյութով, այս ծղոտե արցաններ միշտ էլ արվել են, ասենք, նույնիսկ հեթանոսները տենց կառուցում էին, իրանց այդ հսկա այրում էին, դա բնությանը տուրք տալու, չգիտեմ, ինչ-որ աստվածներին զոհեր մատուցելու, տենց ծես էր, բայց այսօրվա
ժամանակակից արվեստի մեջ, օրինակ, շատ կարևոր է դառնում, երբ որ նյութը, ասենք մինիմալիզմի մեջ, երբ որ նյութը ինքը խոսում է, այդ նյութը այսօր ինքը կարող է ինքը արտահայտչամիջոց լինել. Այստեղ բոլոր հիմքերն են ձեզ ցանկացած, ասենք, քար գեղեցիկ է, չէ՞, իր վրայի բեկումները, բաները, մի քիչ դու ասենք, եթե իրան ասենք նայում ես որպես օբյեկտ, հա, ինքը տեղից կատարյալ է, այս խոտից, երբ որ անում էի, ես մի հատ ուրիշ ոնց որ գաղտնիք, ասենք ասած, լուծեցի իմ համար, երբ որ պարզ է արտահայտչամիջոցը ու շատ հասանելի է, մարդը, դիտողը հավատում է, որ դա հեշտ է, այդ հեշտի հավատը իրամոտ առաջացնում է վստահություն, որ ինքն է կարող անել դա, այ ինքդ էլ կարող եմ, ես էլ կարող եմ այդպես նկարներ նկարել, այս միտքը ուղղակի ազատագրում է մարդուն, ասենք ասած, ցանկացած մեկին, որ արվեստագետ չի, ազատագրում է, հասկանալ է, որ ինքը չի կարող, մի չի գնա, մի անգամ սկսի արվեստագետ դառնալ, նկարել, կտավառի, նկարել, նկարի, բայց գոնե նկարչություն զգալու իր այդ բանն է բացվում, դռնակը։ Ինչ-որ բան ստեղծելու, կարող ենք ասել, դա լինի։ Հա, տեսնելու, ստեղծելու, զգալու կամ տեսնելու արդեն էական չի ինչ, բայց բացվում է մեջը մի հատ պատուհան։ Այ հավատը, որ ինքն էլ կարող էր անել, այտենց, որովհետև վերցված է խոտը, ինչ որ թե խոտ, աչքերի տեղը կոճակներ է կպցրած, պարզ ձևով ցույց է տալիս մարդկանց, այ ազդեցությունն էլ դրանով է կայան, որ մարդկանց ցույց եմ տվել իրանց կարողությունը անել նման բաներ իրենք ևս։ Միայն թե պետք է չվախենալ ստեղծագործելուց։ Այս դեպքում վախենալու հարց չունի մարդը, որտեղ մարդը տեսել է հեշտ է, ինքը վախենում էր նկարել նման չստացվեր, բայց ազատեցինք իրան։ Այսօրվա արվեստում նման նկարելու հարց էլ չենք տվել, չէ՞։ Սեր, հավատ, այդ երկուսն արդեն խոսեցինք դրանց մասին։ Ես ուզում եմ նաև խոսել քանդակի առանձնահատկություններից։ Քանդակագործի համար բնականաբար շատ կարևոր է նյութը, ինչից նա պիտի քանդակը ստեղծի, ծղոտներ, սառույց, քար, փայտ, այ ունեն, չէ՞, առանձնակի տարբերություններ, և հաշվի առնելով հիմքը, նաև առանձնահատուկ է նաև աշխատանքը, որ նյութով եք սիրում ավելի շատ աշխատել։ Որ նյութով եմ ես սիրում աշխատել։ Անկեղծորեն ասած, այնքան կարևոր է, ինչ նյութով աշխատես, որ շատ կարելի է ասենց մի քիչ ավելի փիլիսոփայորեն ասել, ես նյութով չեմ սիրում աշխատել, գուցե տենց պատասխան։ Գաղափարով եք աշխատում։ Հա, ավելի գեղեցիկ է, երբ որ դու որևէ իդեա ես, ինչ ասած, իրականացնում, այդ իդեան կարող է ընդամենը բարի տեսքով էլ իրականանա, քանդակագործ լինելը միայն հո չի նշանակում քարից մարդ ծարքող։ Ոչ, չի նշանակում, գիտեմ, դա մեր շատ բոլորի սիրելի, մեր ասենց ասած ակադեմիկ Ղուկաս Շուբարյանը, Մատենադարանի այսօր մաշտոցի դա, ինքը ասում էր, որ իդեան քանդակագործի դերը նա չի, որ ինքը կավից մարդ սարքի, մարդուց պետք է նա կարողանա կավ սարքի։ Մի քիչ հակառակը նայել էլի, որ կա մարդ, կաս դու, չէ, կա այս աշխարհը, այս տիեզերքը, մենք ունենք, ասենց ասած, Աստծո տված նյութը, այն կավը, որից մենք եւ սարքած ենք, եւ երբ որ դու փորձես կավից մարդ սարքել, դու չես կարող, որ մենք դա, ասենց ասած, Աստծո մենաշնորհն է, էլի, որ կավից մարդ սարքի, մարդը ընդամենը կարող է այդ կավը ձևափոխի, իր մեջ դնի իր զգացմունքը, իր զգացածը, եթե պարզացնենք, թե ինչու են մարդիկ վերցնում ընդհանրապես կավը ձեռքում, կավից բաժակ սարքում կամ կավից, իսկ օրինակ բաժակ բառը ասելով մի հատ ճշտում մտցնեմ, այ արվեստի ու արհեստի մեջ շատ նուրբ տարբերություն կա, էլի, երբ որ դու ինչ-որ մի բան ես սարքում, ինչ-որ մի բանի համար, թե առհասարակ ինչ-որ մի բան ես դու սարքում, որը ոչինչի համար է, այլ ինչ-որ բանը ինքը իրանով, որովհետև հոգիտ է ուզում։ Հա, այսինքն
Այդտեղ ավելի շատ են հույզերը։ Հա, կարող ես ինչ-որ բանի մասին խոսել, բայց ինչ-որ բան խոսել։ Տարբեր, չէ, տարբեր տարբերությունը զգում եք։ Խոսել ինչ-որ բանի մասին կամ խոսել ինչ-որ մի բան, ասենց, կամ անել ինչ-որ բան կամ ինչ-որ բանի մասին պատմել։ Ինչպեսին պետք է լինի իրական արվեստագետը, վարպետը լավ։ Հա, վարպետը, դե կարծեմ այսօր այդ թեմային ծառայում ենք։ Այո, ես դրա համար հատուկ եմ հարցնում, եթերից առաջ էր ուղղակի։ Այո, մի հատ նորից էլի օգտագործեմ սպառողական հասարակությունը։ Շատ տիպիկ էր դրա համար, շեշտեցի, որ նորից ասեք։ Որը սպառում է ստեղծողների, հա, ստեղծածը, երբ որ տեղի է ունեցել ինդուստրիալ հեղափոխությունը այս աշխարհում, ասենք, ասենց Հոլանդիայում, բան չէ, ասենց ասած ֆակտորաները, բան Անգլիան, բան միջնադար, հետո վերածնունդ, չէ, ասենց դարերի ընթացքում մեր կերպարվեստը ինքը անցել է էտապներ, եկել հասել է մի հատ պահի, երբ որ կային վարպետներ ունեին իրենց դբրոցները, որ այդ դբրոցները ստեղծում էին, ասենց ասած, այդ դասական արվեստը, որ շատերը սիրում են, բայց չեն հասկանում իր նույնիսկ դերը, նույնիսկ բառի թարգմանությունը չգիտեն, հա, բայց սիրում են մարդիկ դասական արվեստ։ Ուրեմն դասական արվեստի զատ ասեմ, հա, ասենք կան լինում է վարպետ, լինում է նկարիչ, որը վաճառում է իր նկարը, դա ավելի շուտ դրան կարելի է անվանել կոմերցիալ նկարիչ, որը նկարում է եւ նկարները գնում են, վաճառում են, որովհետեւ ինչի ասեցի սկզբից ինդուստրիալ հեղափոխություն, որովհետեւ առաջացել է ու կա, ասենք, այդ բուրժուազիայի խավը, ինքը չի կարող շեդևրներ գնել, ոնց որ Հռոմի պապակարորը իրան թույլ տար կամ թագավորները, ինքը գնում է ոչ պակաս գեղեցիկ, բայց մաչելի ավելի, մի քիչ ավելի փոքր, մի քիչ ավելի ոչ այնքան հանճարեղ, բայց նկարչություն, որպեսզի ձևավորի իր, ասենց ասած, սենյակը։ Կան նկարիչներ, որոնք նկարում են, որ վաճառում։ Հա, այսինքն իրանց կարիքն էլ կա, որովհետև իրանց բուրժուազիան պիտի գնի իրանց, չէ՞, բուրժուազիան ուզում է ունենա արվեստ։ Դա իր ճանապարհն է, արվեստը տալիս է այդ, ասենց ասած, այդ պատրանքը, որ դու էլ ես ազնվական։ Արվեստն է ազնվական սարքում հասարակ մարդում։ Ինքը հենց արվեստ է սիրում, արվեստ կարող է իրան թույլ տալ դառնու ազնվական։ Մյուս պատարակաղ ունենալ արծաթից, չգիտեմ, ապսին դրա նկարչություն լինի արված, այս բոլոր աքսեսուարները, պարագաները հենց դուրս են գալիս, մարդը դառնում է քարանձավային մարդ։ Հասկանում եք, դրա քանի որ բուրժուազիան նպաստեց ստեղծագործող ասես մարդը ընգնի այդ առևտրատնտեսական այդ առուծախի մեջ, ակամայից շատերը ժամանակ չունեին էլ վարպետ դառնալու, այլ արագ մտնում էին այդ նյութափոխանակության դաշտը, ու վարպետությունը դառնում է արդեն մի տեսակ պատմական բան, որ ասում են հին վարպետներ, հին վարպետ, կարող ես լինել այսօր վարպետ, հերիքա մի քիչ քեզ զերծ պահես այդ առուծախի խաղերից, էլի, այլ ընդհակառակը կենտրոնանաս, դու նկարիչ ես, կենտրոնացիր քո բանի վրա, հա, ասենք գծանկարի մակարդակը բարձրացրա, սովորի յուղաներկի հետ ճիշտ աշխատել, բայց վարպետն էլ չէ պիտի իր հանրաճանաչություն ձեռք բերելու համար իր ստեղծագործությունները ինչ անի, չգիտեմ, կամ այնքան լավը լինի, որ ուզեն գնել, չէ, ուզեն պատվիրել, ահա, գնել բառը հանեցինք վարպետի ձեռքում, այն մի դաշտում, այստեղ օգտագործենք միայն պատվիրել բառը, երբ որ վարպետը, ես վարպետ չեմ, ես պարզա, որ մենք այսօրվա բանի մեջ ես ժամանակ չունեմ վարպետ դառնալու, հասկանում եք, իմ կյանքս էլ չի հերիքի, բայց ձգտումը դեպի վարպետ դառնալը այդ ոչ ոք չի կարող խլել, հիմա մենք ստիպված ենք գնալ, չգիտեմ, տարբեր հարուսների համար ինչ-որ հրեշտակներ սարքել, այդպես էլ է լինում, բայց այդ հրեշտակը սարքելուց, եթե դու քո առաջ նույնիսկ չդնես, այդ մի քիչ վարպետությունս մեծացնեմ, որ ինքը չլինի ընդամենը, ասենք, ռուսերեն ասած, շիրպարտրեփ, հա, այդ ժամանակ դա ճշմարիտ է, այսինքն ստեղծական կան նկարիչներ, որոնց
պատվիրում են, որ գնեն, ճիշտ է, չէ՞։ Պատվիրում են, որ ստեղծագործեն։ Պատվիրում են, որ ստեղծագործեն, իսկ կան վարպետներ, ուզում եմ տարբերությունը այսպես երկու բառով ասեմ։ Երկու բառով սենց կա շուկա, որը պատրաստ է գնել հազարավոր սենց ասած տարբեր մակարդակի նկարիչների գործեր կարող են գնվել։ Իսկ վարպետինը պետք է պատվիրեն։ Հա, վարպետը շուկայից դուրս է։ Վարպետը շուկայական հարաբերությունների մեջ չի։ Վարպետ կարող ես լինել, իհարկե կարող ես լինել շուկայի մեջ լինել, չգիտեմ, դուրս է լինել, բայց մղումդ եթե չի, որ դու դառնաս գործի վարպետը, այո, դու շատ հեշտ կարող ես, ասենք, ոնց որ վաճառել հոգիդ այդ դևին, էլ այդ սենց ասած շուկային։ 2000 թվականից կարծես թե դրսում եք ճիշտ աշխատում, ստեղծագործում մոտավորապես 20 տարի, մոտավորապես։ Հա, մեծամասնությամբ Ռուսաստանում։ Ռուսաստանում եք աշխատել եւ ստեղծագործել եք, նաեւ ոչ միայն որպես քանդակագործ եք ներկայացել, այլեւ բազմաթիվ ֆիլմերում եւ թատրոններում բեմադրության նկարիչ եք եղել։ Հետաքրքիր է, բնականաբար առանձնանում եք քանդակագործության աշխարից, բոլորովին այլ աշխարը, չնայած որ էլի նույն ձեր գործն եք կատարում։ Հավատացեք, այդքան էլ չի առանձնանում։ Այդքան էլ չի առանձնանում։ Այստեղ ուղղակի եթե քանդակի դեպքում դուք եք ու ձեր մտքերն են, ձեր հույզերն են, այստեղ գործ ունեք բեմադրության հետ, ռեժիսորայի հետ, սցենարի հետ, կերպարների հետ։ Այդ դրանով նրանք տարբեր են այդ ու հանդերց։ Եվ պետք է կարողանաք ձեր, այսպես ասած, նկարչական հմտություններով ամբողջացնել թե ասելիքը, թե կերպարներին, թե միջավայրն ու մթնոլորտը։ Ես միշտ ասում եմ, որ երաժշտությունը շատ կարևոր է բեմադրությունների ժամանակ, իհարկե շատ կարևոր է, որովհետև էմոցիաներն է ամբողջականացնում։ Սա լսելու տեսանկյունից, դիտելու տեսանկյունից բնականաբար առաջ են գալիս լիարժեք կերպարներն ու ամբողջական դեկորացիան։ Ֆիլմ, թատրոն, մի քիչ կուզեի խոսեիք ձեր գործակցությունների մասին, հետաքրքիր են թատրոնի եւ կինոյի շատ ռեժիսորներ ասում են, որ դուք թափառական արվեստագետ եք, ինչով է պայմանավորված դա։ Դե երևի նրանով, որ միչև հետս ուզեն աշխատել, մի հատ պետք է ճշտեմ, որտեղ եմ ես։ Ա, հասկանալի է, դժվար է ձեզ կսկսել։ Նույնիսկ այսօր եմ ես տենց անդադիտյուր նամակագրություններ ունենում, որտեղ որոնք սկսում են տիկձե արտահայտությունները։ Ա, պաստորը ես եմ, իդեպ երբ մերսին առաջարկում է, որ ինձ հյուր գային, առաջին հարցը որ տվել եմ, որտեղ է նա, Հայաստանում, թե Հայաստանից դուրս, բայց դա ինքնաբերաբար միտեղ սենց մի հատ տնակի մեջ ապրել, բայց օնլայն ոչ ոք չի մանում։ Լինեք աշխարհի կենտրոնում, այո։ Եվ ուզում եմ շատ, քանի որ քիչ ժամանակ ունենք, մոտավորապես 3 րոպե, ես կուզեի, այո, եւ ես կուզեի անպայման խոսենք կինոյի, թատրոնի մոգական աշխարհից, նկարչի տեսանկյունից, խնդրեմ։ Շատ ռեժիսորների հետ աշխատեմ, ռուսական, հա, հայերից էլ շատ իմ շատ սիրելի, բայց միշտ գերադասել եմ աշխատել, որ իրանք լինեն իմ ընկերներս։ Եվ միշտ, եթե սխալվել եմ երբևիցե, որ հավատացել եմ, որ լավ հոնորար են վճարում, գնում եմ դաժան անցել միշտ պրոցեսը, ու այդ հասկացել եմ, որ երևի ամենակարևոր բանը, երբ որ կոլեկտիվում կա սեր, որը բոլորին համախմբում է, ասենք այդ ստեղծագործությունից դուրս իրար համ էլ պետք է սիրեն։ Կոմերցիան մի քիչ դուրս է։ Հա, то есть մենք հավանել ենք ինչ որ մի ստեղծագործություն, այդ ստեղծագործության վրա կենտրոնացենք, բոլորը աշխատում ենք, չէ՞։ Սցենարը ինձ էլ է դուր գալիս, ռեժիսորներ ու ամենք սիրա դեր ունենք, այն ինքը պատկերն է ապահովում, ես մթնոլորտը, որտեղ նկարիչը մթնոլորտը ստեղծում, պատկերը օպերատորը, իսկ պատմությունը ռեժիսորն է պատմում, ասենց երեք մարդ իրար հետ ստեղծում են ֆիլմ, բեմի վրա նկարիչը ստեղծում է բեմադրական ծավալ հասկացությունը, այսինքն դրամատուրգիական աբիոմեն, հետո ասում դրան, հա, դրամատուրգիական ծավալ, որ քո իրը, որը դնում ես դու բեմի վրա, ինչ ծավալ է ինքը հաղորդում միջավայրին։ Նկատի ունեք խորություն նաև։ Չէ, ծավալ ես նկատի ունեմ երաչափ ծավալ։ Ահա, հասկանալի։ Ես ինքս ավելի փիլիսոփայական գնացի։ Հա, մեծ ծավալների մասին է խոսքը։ Ասենք կարող է մեկ աթորով այդ ծավալը հարցելուց ես։ Բայց ամեն դեպքում, եթե սեր չի լինում քո ռեժիսորի նյութի, ասենց ասած, հանդիսատեսի նկատմամբ եւ ընդհանրապես թատրոնի այդ միստերիայի նկատմամբ չի կայանում գործը։ Այո, հասկանում եք, մեկ էլ ստեղ նկարիչի տեսակի հարցել կա, էլ կան նկարիչներ, որոնց ստեղծագործությունը ինքնին թատրոնը, այսինքն տես կարելի է Պիկասոյին, ասենք օրինակ Դալիին վերցնել, չէ՞, ամբողջը թատրոնը,
որ դու խաղում ես նկարիչ, դու խաղում ես նկարիչ, որը անընդհատ փայլուն թղթերով, ասենք, միջավայրներ է ձևավորում, օրինակի համար, բայց դա քո համար էլ է խաղ, այս կամ խաղա, կամ քո կյանքն է, հա, այս պիտի մենք զգանք, քանդակագործությունն ինչի է, օրինակ, լավ, դու քանդակագործես, սենց ասած, եթե դու թատրոնում ես նույնիսկ, այդ շատ կարևոր է, որովհետև քանդակագործությունը կա, որ քանի որ ծավալային արվեստի սենց քվինտենսենցիան է, հա, քանդակագործն է ծավալը, սենց ասած, թե ինքը այդ ծավալը, թատրոնը նույնիսկ առանց այդ ծավալի չի կարող լինել, կինոն չի կարող լինել, միշտ կինո ռեժիսորները գերադասում են հրավիրել քանդակագործ քան նկարիչ, ճարտարապետ քան նկարիչ, որովհետև այստեղ ավելի, որովհետև մենք ծավալային նկարչության վարպետներ ենք, արվեստագետ ենք, այլ ոչ թե երեք չափումների արվեստ դրանց են ասում, այո, այո, third dimension artist, եթե դու այդ տենց արտիստ ես, դու ավելի պետք ես թատրոնում, կինոյում, քան ուղակի դու, եթե ուղակի որմնանկարներ նկարող լինեիր, հասկանում ես։ Այո, հասկանում եմ, որովհետև երբ առաջին անգամ բացահայտեցի քանդակագործության նրբությունները եւ հասկացա, որքան բարդ են ստեղծվում քանդակները, ինչ երկար աշխատանք է տարվում եւ ավելի բարդ է ստեղծել ամբողջական կերպար քանդակի միջոցով, խարակտերը ստանալ քանդակի միջոցով, քան նկարչության միջոցով, ես ամբողջությամբ հասկացա նրանց տարբերությունը։ Ամբողջությամբ եւ լիարժեք ընկալում եմ ձեր ասածը։ Շնորհակալություն։ Եվ ես մաղթում եմ, որ շարունակեք կոմերցիայից դուրս լինել ու շարունակեք այդպես ստեղծագործել, ու այո, թող մարդկանց աչքերին արցունքներ լինեն գեղեցիկ արվեստի միջոցով, որոնք պարզագույն ուղղակի այսպես մեխանիզմներ են, որոնք հիշեցնում են իրականության այն մանր մունր կյանքի բարիքների մասին, որոնցից հաճախ հեռանում ենք անգիտակցաբար։ Մնացեք հանրայինի հետ։ Շնորհակալություն, ցտեսություն։